Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն ընդունել է Հայաստանի հանրային հեռուստաընկերության ապրելու Արցախ հիմնադրամի պատասխանատուներին եւ 100 տուն Արցախում ծրագրի մի խումբ նվիրատուներին։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ երկրի ղեկավարն Ասկերյանի շրջանի Դահրավյուղում շահագործման հանձնված 6 առանձնատան համար իր երախտագիտությունն է հայտնել հանդիպան մասնակիցներին, նշել, որ տեղահանված ընտանիքների համար մեկնարկած ծրագիրը կարևոր է ոչ միայն սոցիալական խնդիրների լուծման առումով, այլև Արցախի հայկականության պահպանման երկարաժամկետ ռազմավարության համատեքստում։ Նախագահ Հարությունյանի խոսքով կառավարությունը շարունակելու է իր գործուն մասնակցությունն ունենալ հետագա աշխատանքներում ևս, քանի որ բնակարանաշինությունն Արցախի առաջիկա տարիների առաջնայարդ խնդիրներից է։ Հանդիպանը մասնակցել են Արցախի Հանրապետության պետական նախարար Արտակ Բեգլարյանը, քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը, պաշտոնատար Այլ Անձինք։ Արցախ մեր լինելությունն է, մենք պարտավոր ենք հայրենիքի այս հատվածը զորեղացնելու։ Այս ծրագրերը հենց դրա համար են կոչված։ Իսկ մեր հիմնադրամը շարունակում է իր ծրագրերը բազմազավակներին կովերատկացնելով, փախստականներին լվացքի մեքենա, սառնարան, հեռուստացույց տրամադրելով և զորացնելով Արցախը։ Շարունակում ենք ուսանողների վարձավճարել, շարունակում ենք գրքերի տպագրությունը, բայց առաջնահերթությունը տրվում է բազմազավակներին իրենց հողի վրա ամրացնելու, որպեսզի արմատներ ավելի խորը գնան, որպեսզի խզորանա Արցախ աշխարը։ Արցախ աշխարը տոհմիկ աշխար է, Արցախ աշխարը սիրո աշխար է, Արցախ աշխարը հզորության աշխար է, ուժի աշխար է, ուժ պարգևելու հային նոր լիցք տրամադրելու աշխար է, բայց այսօր վիրավոր է Արցախը։ Մենք պետք է սատարկանք, որ Արցախը զորանա։ Արցախը մեր լինելությունն է։ Հիշենք Մոնտեի կարգախոսը։ Եթե կորցնենք Արցախը, կշրջենք մեր պատմության վերջին էջը։ Մենք չենք կորցնելու Արցախը։ Արցախը զորացնելու ենք և Հայաստանը զորանա Արցախով։